Բայց դու լսել ես, որ կա նաև less is a bore, այսինքն քիչը ձանձրալի է։ Հա, իհարկե կա, պոստմոդեռնիզմ։ Ռոբերտ Վենտուրի։ Հա, երկու դեպքն էլ կա, բայց ինձ թվում է սրա օպտիմալ լուծումը այն է, որ երկուսն էլ ճիշտ օգտագործում։ Այսինքն ոսկե միջինը ամենաճիշտն է։ Եվ դեպքեր կան, որ քիչը բավարար չի, շատն էլ շատ շատ է։ Այսինքն ոսկե միջինը պետք է լինի բավարար։ Միգուցե enough is a more, ու կա նման արտահայտություն, որի հեղինակը շատ հայտնի դիզայներ Մասիմո Վինելին է։ Անպայման կխոսանք իրա մասին։ Շատը սիրելու կամ քիչը սիրելու, մինիմալիզմը սիրելու եւ այլն շատ ծայրահեղ մոտեցումներ են, չես կարծում, այն որ միջին չես գտնում մի տեսակ։ Ու երբ որ ուսումնասիրում ենք ոճերը, թե ինչպես են առաջացել կամ ոնց են զարգացել, միշտ ցանկացած ոճ առաջացել է ի հակադրություն արդեն գոյություն ունեցող ոճերի։ Ակադեմիականին դեմ գնալով փորձել են ինչ-որ մի բան անեն նենց, ոնց որ չկա դեռ, ու ստա առաջարկել ինչ-որ նոր ոճ։ Հա, որովհետև ասում են, ոճը նայելով կարող ես հասկանալ մարդկանց կենցաղը, հասարակությունը ոնց է ապրել։ Բայց այդ սկզբունքով որ շարժվենք, այս պահին, այս աշխարհում, այս դարում ինձ թվում է չկա մի հստակ ընդգծված ոճ։ Այդ ոչ այնքան սիրելի էկլեկտիկ ոճն է։